Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք այս պահին, ծնողները փակեցին Արշակունյաց Պողոտան, վարկյանները առաջ լարվեց իրավիճակը քաղաքացիներից մեկի միջև, որը ենթադրաբար որևէ արտահայտություններ են թույլ տվել, ծնողներին դա դուր չեկավ և նրանց միջև քաշքշուկ տեղի ունեցավ. Այս պահին ծնողները հորդորում են վարորդներին իջնել մեքենայից և միանալ։ Ախպերս, արա մերնեց ամի շերեսատարը. Հարգելի ոստիկաններ, մեր պայքարը ուրեմն խաղաղ է, մեր պայքարը խաղաղ է, փողոցը հանգեմարյալու, քանի որ դատարանը մատուր լինի, դատում են հերոսացին մորը, սա մեր բողոքի ձեռն է։ Հասից, հավտան եմ, ես իմ հանգստությունը գիտեմ, իմ ներկայություններ, ես մի բացատրի իմ իրավունքները։ Ես տեղեմ, որ իրավունքները կուրը տեմացիր, ես իմը գիտեմ, դու չոգ եմ, որ ես իմը գիտեմ։ Մեր իրավունքները բաղուց ձեր չլացա։ Մեր եսիքի տարելի դիրա։